Բենզինի մասով ես որոշակի վերապահումներ ունեմ։ Չմոռանանք, որ Ադրբեջանը իր սեփական կարիքների համար ներմուծում է մեծաքանակ բենզին, հա, լավորակ, ճիշտ է, վերջին տարիներին խոսք է գնում, որ նավթի գործարանը Հեյդար Ալիևի անվան Բաքվում վերակառուցումը անցել եւ արտադրության ծավալները ավելանում, բայց երբ որ նայում ենք վիճակագրական տվյալները, թե ինչ ապրանքներ է ներմուծում Ադրբեջանը, դրանց մեջ բենզինը կա, այդ թվում Թուրքիայից, Ռումինիայից, Բուլղարիայից, Հունաստանից։ Հետևաբար այս առումով ես չեմ կարծում, թե մենք երկարաժամկետ սենց մատակարարումներ կունենանք Ադրբեջանից, եթե անկեղծ ասեմ, կարծում եմ սա ավելի շուտ մեկ կամ երկու անգամյա զուտ սիմվոլիկ գործարքներ են լինում, որը էլի ես կարևորում եմ ցանկացած հարաբերությունների հարթման առաջնային ուղին դա փոխադարձ շահերի ձևավորումն է, եւ այդ շահերն են, որ զսպելու են հետագա էսկալացիան եւ նպաստելու է, որպեսզի հարաբերությունները որոշակիորեն կարգավորվեն։